ասեքը ինչու վտանգ զգաց երևի կամ հիմա սարծումը գորում է ձեր տերը կունեմ արա գնացեք արա հազի վերի խոսում ծազր ու կենտանին ավելի չկրգվի արա գնացեք ասմա չի տիրապետում էլ իրավիճակը կձև էր վանդակի մեջ ուրեմը դես գասվել որ վրայա տարի ինչ-որ արդեն արծումի հետ քարլի է տարի բայց մենք չզգացինք այդ վտանգը հետո մի պահ կարացավ հետ հետարենես որ գնացինք ենքոմ դուս եկավ արա տենամ աղբեր այդ շարվարի տակից արունա հետն արանց ինչ է խույնա ասեց այդ տենց բանը շատ կապրես արա շլվարը բարսեց մաման քունը մեր ճանգի տեղը պորտել էր արա ասում արա ու դու գի Հեն բաղթի բանը հենի ասի բխի ագրեստվացավ, ինքն էլ ասեց էլի ասմա ձեր հավակվելուց, եթե մի մարդ, երկու մարդ կանգացրնեիք, ինք խելոք, հարը մի անգամից է, դե տեսան մարդ պանտերայի մոտ, հետաքրքիրա չէ այը, հորս Արավոտվա ասացըց իրականացավ գումրին գյումրին երև է, ձերանց արձան մոշնի պագին, էլ իշ պատնեմ ես ձեզանան, մարդին արա, սատկասկը նետ ուղթարա, մարդինը լավներ արա,